Եթերում անցուդարձն է, առաջարկում եմ ծանոթանալ մամուլի և սոցանցի թոփ թեմաներին, հուլիսի 9-ի ուշագրավ լուրերին, բարի երեկո։ Աշխատանքային այցով արմավիրում է եղել Նիկոլ Փաշինյանը, Հովտամեջ համայնքում վարչապետը ծանոթացել է Երևանյան և Բաղրամյան փողոցների ու մայթերի բարեկարգման աշխատանքներին, որոնք իրականացվել են սուբվենցիոն ծրագրերով, նաև շփվել է գյուղացիների հետ, որոնք բողոքել են պարարտանյութի գներից։ Հայաստանը սմբուկ չկա, օրինա չէ, օրինա չէ։ Սերմոստերին։ Հա, օրինա չէ։ Պրոստե դա, ջերմոնը, հա, թե պրոբլեմ։ Պրոբլեմ չալի, բայց ստարի է ունեցած։ Պրոբլեմ միշտ է։ Բարադանդի մեծ պրոբլեմ ունենք, որ հիմա շատ թանկա բարադանդը։ Չէ, գոքը ծրագիրը։ Ծրագիրը չի։ Դե ինչքան եք մեկ 9000 դրամ եք տալիս, ինչքան հա։ 5000 220 դրամ մասով բաժանել եք, 5000 դրամի բաժան եք դարձել կարիքի եք դարձել։ Հիմա մենք 1200-ը հաստատի բաժանվել։ 1000 դրամ օրել քոյ համալացել որ արմավիրի մարզը բաժանից է եղել, ամենաառաջինն է երևի Հայաստանն է ռուսաց բարդակը բարդակարվել ժամը։ Արտարժույթի տատանումներն իսկական ցնցում են առաջացրել անշարժ գույքի շուկայում։ Նորակառույցների գները նախորդ տարվա համեմատ թանկացել են 25-ից 30%։ Ամենաթանկ գինը Ֆիրդուսի նորակառույցում է՝ 1 քառակուսի մետրը $3,500։ Արտարժույթի տատանումները շատ մեծ ազդեցություն են ունեցել բացասական իմաստով կառուցապատման ոլորտի վրա։ Կառուցապատման ոլորտը դա տնտեսության հիմնական ուղղություններից մեկն է, որը որ վերջին տարիների ընթացքում անընդհատ աճ է ցուցադրել, բայց խնդիրը արտարժույթի տատանումների այս կտրուկ փոփոխություններն են, որոնք որ բերում են անորոշության կամ ապագայի նկատմամբ բացասական սպասելիքների։ Այսօր բոլոր կառուցապատողները գտնվում են ռիսկային գոտում, այն իմաստով, որ անհասկանալի երևույթներ են տեղի ունենում շուկայում, արտարժույթի շուկայում։ Մի կողմից դրամով բարձրանում է ապրանքների գները, շինանյութի գները, և մյուս կողմից նվազում են հասույթները։ Պատկերացրեք, 20% ունենք շինանյութի գնաճ միջինացված և ունենք 20% հասույթների նվազում, դրամով արտահայտված։ Այսինքն մոտ 40%, 30-ից 40% ճեղքվածք է առաջանում կառուցապատողների մոտ, ինչը կարող է բերել ընդհուպ մինչև սնանկության, ինչ ընդհուպ մինչև կազմակերպությունների կողմից շենքերը չավարտելու, կիսաթողելու իրավիճակ։ Փարիզի քաղաքապետը հյուրընկալվել է Հրաչյա Սարգսյանին, նրանք համաձայնության են եկել մշակութային կանաչապատման ոլորտերում գործակցության ընդլայնման ու երիտասարդական կենտրոնների ստեղծման վերաբերյալ։ Երևանի քաղաքապետը ֆրանսիացի գործընկերոջը նվիրել է տաղանդավոր գեղանկարիչ Մարտին Ագողլյանի սարերում ստեղծագործությունը, այն արվեստագետը հատուկ պատրաստել է Ան Իդալգոյի համար։ Կտավում պատկերված է հայկական ավանդական պարը, որը խորհրդանշում է հայ ժողովրդի պայքարող ու հաղթող ընդհանրական կերպարը։ Ճապոնիայի նախկին վարչապետի մարմինը տեղափոխել են Տոկիո, միաժամանակ հարյուրավոր մարդիկ գնացել են այն վայր, որտեղ հարձակվել են քաղաքական գործչի վրա։ Ճապոնացիները ծաղիկներ են խոնարել ու աղոթել Սինձո Աբեի հոգու խաղաղության համար։ Իսկ համացանցում նոր կադրեր են հայտնվել Ճապոնիայի ամենաերկար պաշտոնավարած վարչապետի մահափորձից։ Շրիլանկայում ցուցարարները գրավել են նախագահի նստավայրը, վարչապետը կուսակցությունների առաջնորդների արտահերտ նիստ է հրավիրել։ Մի խումբ պատգամավորներ նախագահին հորդորել են հրաժարական տալ։ Ավելի վաղ քաղաքական ակտիվիստները տնտեսական ճգնաժամի պատճառով հակակառավարական երթի կոչ էին արել մայրաքաղաք Կոլոմբոյում։ Շրիլանկան այժմ տնտեսական ծանր ճգնաժամի մեջ է, երկրում պարենի առաջին անհրաժեշտության իրերի, դեղորայքի և գազի պակաս կա։ Կորոնավիրուսը հարվածել է զբոսաշրջությանը, որն արտարժույթ թի առանցքային աղբյուր է։ Դրա հետևանքով իշխանությունները չեն կարողանում բավարար վառելիք գնել։ Պետության արտաքին պարտքը $51 միլիարդ է գնահատվում։
Ինչ են գրել թերթերը հուլիսի 9-ին, ուշագրավ հրապարակումները հենց հիմա։ Հրապարակը գրում է. Արարատի մարզում եւս քաղ պայմանագիր կուսակցությունը տարածքային խորհրդերի ընտրությունը իրականացնելու։ Գրեթե բոլոր համայնքներում արդեն նախապես որոշել են, թե ովքեր են ընտրվելու խորհրդի նախագահի պաշտոնում։ Վեդիում Գարիկ Սարգսյանին են շնորհելու այդ տեղը։ Արտաշատում համայնքի ղեկավար ԵՐՊՄ-ի ՀՀԿ-ական Կարլեն Մկրտչյանին։ Մասիսում դեռ չեն կողմնորոշվում երկու թեկնածու կա՝ Ժորա Զուրաբյանը եւ Ոմն Կարո։ Բայց Արարատի մարզում դեռ անորոշություն է տիրում։ Այստեղ ԿՊ դիրքերը թույլ են, համայնքի ղեկավար Ասլան Ավետիսյանի շուրջ չկա կոնսենսուս։ Փորձում են ուժեղ մարդ գտնել, որ կուսակցական ակտիվ աշխատանքներ տանի։ Փաստում կարդում ենք. Եթե իր պաշտոնավարման սկզբում Նիկոլ Փաշինյանի հիմնականում ուղիղ եթերներով էր երկիրը կառավարում եւ փորձում ցույց տալ, թե երկրում դրական փոփոխություններ են տեղի ունենում, ապա հիմա ուղիղ եթերներին որոշ չափով փոխարինում են կառավարության նիստերը, որոնց ընթացքում եւս ցուցադրականության պակաս չկա։ Եվ կարծես արդեն օրինաչափություն է դարձել, որ ամեն շաբաթ կառավարության նիստում հայտարարություններ են հնչում նոր սենսացիաների ու աննախադեպ ռեկորդների մասին։ Այնպիսի տպավորություն է, թե Փաշինյանը պատրաստվում է հերթական 100 փաստին, որոնք վաղուց չի հրապարակել։ Գործադիրի վերջին նիստում էլ Փաշինյանը, անդրադառնալով Կապսի ջրամբարի շինարարությանը, առիթը բաց չթողեց հայտարարելու, թե անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ նոր գյուղ կկառուցվի։ Իսկապես նոր գյուղի կառուցումը գուցե շատ կարևոր իրադարձություն է, սակայն առանցքային հարցն այն է, թե արդյոք դա է այսօր երկրի առաջնային խնդիրը։ Փաշինյանը փորձում է մեկ գյուղի կառուցման միջոցով թոս փչել հանրության աչքերին այն դեպքում, երբ ինքը հակառակորդին է հանձնել 200-ից ավելի հայկական բնակավայր, որոնց բնակիչներն այսօր փախստական են դարձել։ Ժողովուրդը գրում է. Ինչպես հայտնի է, բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ Ռուբեն Վարդազարյանի կողմից հրապարակված ձայնագրության հիման վրա Գագիկ Ջահանգիրյանի դեմ նախաձեռնվել է քրեական վարույթ, քրեական գործ։ Եվ ահա, ժողովուրդ օրաթերթին հասած տեղեկություններով քրեական վարույթի հարուցումից հետո 3 քնչական կոմիտեն Ռուբեն Վարդազարյանին ՎԿ-ի կարգավիճակով հրավիրել է հարցաքննության։ Ավելին, մեզ հասած տեղեկությունների համաձայն քնչական կոմիտեի քննիչը Ռուբեն Վարդազարյանին խնդրել է տրամադրել ձայնագրության ամբողջական տարբերակը, սակայն Ռուբեն Վարդազարյանը հրաժարվել է այն տրամադրել։ Հրապարակը գրում է. Երեկ տեղեկացանք, որ Հայփոստ ընկերության գործադիր տնօրեն Հայկ Կարապետյանն ազատվել է աշխատանքից։ Մեր աղբյուրների փոխանցմամբ պատճառը չարաշահումների եւ կոռուպցիայի կասկածն է, որի մասին տեղեկացել է Վերադասը։ Նախորդ օրը ժողով են արելու բավականին կոշտ ձևով պահանջել դիմում գրել հեռանալ։ Հայկ Կարապետյանը, հիշեցնենք, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախկին նախարար, այժմ ազգային ժողովի փոխոսնակ Հակոբ Արշակյանի կուրսընկերն է։ Արշակյանն էր նրան բերել Հայփոստ։ Փաստը գրում է. Տևական ժամանակի հայկական ֆինանսական շուկայում բավականին հարաբփոփող իրավիճակ է։ Օրեցօր ականատես ենք լինում դոլարի ու եվրոյի արժեզրկմանը։ Մասնագետների շրջանակում կա կարծիք, որ այս շուկայում իշխանական որոշ շրջանակներ բավականին հմտորեն տակացնում են ձեռքները։ Հասարակության շրջանում նման կարծիքները սկսել են անհանգստացնել իշխանություններին, և ինչպես երևում է, տարադրամային այս վիճակը, որքան էլ տարօրինակ հնչի, նրանք փորձում են օգտագործել հերթական բլեֆի համար։ Վերջին շաբաթներին իշխանությունները հատուկ էմիսարների հանձնարարում են, որ արձերում ազգաբնակչության շրջանում տարած են տեղեկություններ, թե դոլարի արժեզրկումը եւ դրա ֆոնին դրամի կայունացումը հանգեցնելու է գազի եւ էլեկտրաէներգիայի գների նվազման։ Ավելին, մենք տեղեկություններ ունենք նաեւ, որ վերջին մեկ ամսվա ընթացքում իշխանությանը սպասարկող որոշ սատելիտներ համացանցային հնարավոր գրեթե բոլոր հարթակներում այդ թեման տարածում եւ տիրաժավորում են։ Մեր աղբյուրը փոխանցում է, որ նշված էմիսարները բնակչությանը փորձում են նաեւ համոզել, թե այս ուղղությամբ իշխանություններն արդեն կոնկրետ քայլեր են իրականացնում, իբր նույնիսկ թեմայի հետ կապված պատվիրակությունը մեկնել Մոսկվա բանակցելու։ Սակայն այս թեմայով ոլորտի մի շարք մասնագետներ շեշտում են, որ սա հերթական բլեֆն է։ Ընթացված աղոթքի լուր արձագանքը Զվարթնոցում հուլիսի 13-ին պատմամշակութային արքելոց թանգարանում այս խորագրով ցուցահանդես համերգ է անցկացվելու։ Ժամը 19:30-ին կսկսվի Գնդևանքի վանական համալիրի կրթամշակութային հոգևոր գործունեության ժառանգության հանրահռչակմանը նվիրված Գնդևանքի գանձերը ժամանակավոր ցուցադրությունը։ Կներկայացվեն վանքի տարածքից հայտնաբերված նյութերը, եկեղեցական գույք, սպասք, լուսանկարների չափագրությունների կրկնօրինակներ, ինչպես նաև ավանդազրույցներ ոչ նյութական շակույթի այլ տարեր։ Իսկ ժամը 20:30-ին կսկսվի համերգը, ելույթ կունենա Հայաստանի պետական կամերային նվագախումբը։
Elon Musk-ը խզել է Twitter-ը գնելու պայմանագիրը։ Ըստ Musk-ի ներկայացուցիչների, միլիարդատիրոջ դժգոհությունն են առաջացրել ընկերության կադրային քաղաքականությունը, վերջին կրճատումները եւ աշխատանքի դադարեցման որոշումները։ Հաղորդվում է նաեւ, որ հարթակի ղեկավարությունը գործարքը կնքելիս մոլորեցրել է Musk-ին, իսկ ավելի ուշ Twitter-ը չի կարողացել կամ հրաժարվել է տեղեկատվություն տրամադրել։ Սոցցանցը տեղեկատվություն չի տրամադրել սպամի եւ կեղծ օգտատերերի ստուգման, դրանք արգելափակելու գործընթացի մասին։ Բացի այդ, Musk-ին չեն բավարարել ընկերության ֆինանսական վիճակի վերաբերյալ նյութերը։ Musk-ը 44 միլիարդ դոլար էր առաջարկել Twitter-ի համար, սակայն պահանջել էր ստուգել կեղծ հաշիվների թիվը, որոնք օգտագործվում են նաև սպամ ուղարկելու համար, գերազանցում է արդյոք 5%-ը։ Եղանակ. Արաբական թերակղզու շրջաններից արևադարձային տաք օթային հոսանքների ներթափանցման պայմանավորված հանրապետության տարածքում հուլիսինից 13-ը ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 7 նիշ։ Արարատյան դաշտում, Արագածոտնի, Վայոց ձորի նախալեռնային գոտիներում եւ Երևանում հուլիսի 11-ից 13-ի ցերեկային ժամերին ջերմաստիճանը կհասնի +41-ի։ Օրվա լրահոսում անցուդարձ անելու հնարավորությունները սպառվեցին։ Խաղ երեկո է մաղթում, ցտեսություն։